Ցավոք սրտի, այս փուչ աշխարհում չկա բարություն, չարն է փոթորկում, ամեքի մտքում ու դաժան հոգում։ Մարդիկ սիրտ չունեն, չարով են ապրում։ Խաբված լինելը մարդու ներկան է, չարով ապրելն էլ լավ ապագան է։ Գիտեն չարությամբ լավ են ապրելու, գիշերն էլ հանգիստ քուն են գտնելու։ Սխալ ես, ով մարդ, սխալ ես ապրում։ Այսօր սիրում ես, իսկ վաղն էլ ատում։ Չարով լցնում ես քո դատարկ հոգին, քո չարությամբ էլ խեղդում ամեքին։ Ո՞վ է քեզ ստեղծել չար ու անհոգի, չէ, դա Աստված չէ, սատանու ոգի։ Աստված չէր կարող նմանին ծնել, Աստված կարող է միայն համբերել։ Աստված կարող է չարի դեմն առնել, կարող է սփոփել քո դատարկ հոգին, կարող է քեզ տալ լավն ու անկասկած լինել քո կողքին։ Ախ դուք չար մարդիկ, ի՞նչ եք կորցրել այս փուչ աշխարհում, ի՞նչ եք դուք փնտրում ու անհույս ապրում։ Ապրեք հանգիստ առանց չարությամբ, պետք չի խորտակել ուրիշի ներկան։ Մի բան լավ հիշեք, հենց դուք չար մարդիկ, Աստված մի օր էլ երես կթեքի, կուղարկի գիրկդ սատանու հոգին, ու նա էլ ընդմիշտ վերջ կտա կյանքիդ։